ես եղա որեկա այստեղ 24 տարեկան էի, 23-24 տարեկան էի, այդ ժամանակ ամարդ ուզում է բան, նոր adventure-ի գնալ, եւ որ ես Հայաստան եկա, ավելի շատ մարդ գնում էր, քան գալիս էր, հիմա չգիտեմ ստատիստիկա ինչ կանա, բայց դժվար է մարդկանց համոզելը, որ հա գիտես Հայաստանը աշխարհի ամենալավ տեղն է, ինձ համար շատ ուրախ ապրելու տեղ է, որովհետեւ ապահովը աճելու տեղ ունեմ եւ կարիերայի մեջ եւ բան հոգեպես եւ բան էմոցիայի տեսակետ։ Լարեց ես։ Աշոտ, ինչպես ես։ Հա։ Սկսեցինք ոճը դնել հաճախորդների սպասարկման վրա եւ սերվիսում եւ վաճարկ։ Ինչ որ չափով էլ իմ դրսից տեղափոխվել էստեղ, իբրև իմ բանն է մասնակցությունը մարքեթինգն է, օգնես որ մի քիչ մեր դեմքը զարգացնենք։ Ստատիստիկով ասում եմ, որ մարդ, որ գոհ է իր ստացած ծառայությունից 2 հոգի պատմում, իսկ դժգոհը 10 հոգի պատմում, միջազգային ստատիստիկա, դա շատ վտանգավոր բան է եւ վատը շատ արագ կատարածվում, իսկ մեր մոտ ամենանուրբ կետը սերվիսն է, որովհետեւ մեքենան թազա մեքենա կարա աշխատացնի, գնա շատ ուրախ է, սերվիսն է որ կարևոր է մեզ համար, այնտեղից հաջախորդներին սիրաշահել ու ցույց տալ, որ մենք ոչ թե մենք պրոֆեսիոնալ ենք, այլ բան ենք, վստահելի ենք։ Ինձ համար շատ տհաճ էր, որ հայ լինելը միշտ ցավի թեմա է օդարներին բացատրելով, որ հա, որտեղից ես, Լիբանից ես, Լիբանից եմ, հա, արաբ ես, չէ, արաբ չեմ, հայ եմ, բայց գիտես 2015-ին ջարդելը մեզ մերոնք գնացել ընդեղ, Վարդան Մամիկոնյանը չգիտեմ ինչ, որտեղից ես, Հայաստանից եմ, ինչ քաղաքացիություն ես, հայկական, ինչ լեզու ես խոսում, հայրեն, վերջ, հոգնեցի այդ պայքարից, որ պետք է հայ մնամ եւ դրսում ապրեմ։ Եվ պատկերացրեցի մի օր, որ ես մի ամուսնանամ, երեխա ունենամ, լինեմ Լիբանանում կամ ուրիշ Եվրոպայի միջոցով միտեղ, ու այդ մարդկանց ծնված օրից ասում, որ հայրեն խոսա, հայրեն խոսա, հայրեն խոսա, ասել եմ մի օր, ինչու, այսինքն ինչի ես ինձ բերել տարել, չգիտեմ, Ֆրանսիա կամ Իսպանիա, ինձ անդադար ասում ես հայրեն խոսա, հիմա Հայաստան եմ ապրում, ջանք կարիք չունեմ գործատրել, ունիք հայրեն խոսա, ընդամենը արորիայի մեջ արդեն այդ լեզուն խոսում է, բացի դպրոցից եւ այլն, ես էլ այդ տրավման չեմ փոխանցում իրան, ժամանակի հարցը, որ սպիրկը բոլորը ծուրվելու է եւ շատ դաժան բան եմ փոխանցում, եթե տանեմ երկրից դուրս եւ ասեմ, չի հայրեն պիտի խոսաս, ընդամենը դա էր, հիմնական պատճառը դա էր, որ որոշեցի ես Հայաստան ուզում եմ ապրեմ եւ մասնակից դառնամ նաեւ երկրից կառուցման, ես որ այստեղ ինչ որ արել եմ, ասենք թե մի հատ ծառ եմ ցանել, ընդամենը ծառ եմ տնկել եւ ասեմ, այդ ծառը որ մեծացավ, ես եմ դրել, ոչ թե եկել եմ եւ տեսել եմ իբրև տուրիստ, հա, վայ, Հայաստանը կամած կամած առաջ է գնում, կամ բոք եմ ասեմ, որ չգիտեմ, այստեղ փոս կա, մեր Ամերիկայում սենց է, մեր Ֆրանսիայում սենց է, չէ, ես եմ կառուցել եւ իմ ճակատի գրդիկով ինչ որ մի բան կարողացեմ, մի հատ ծառ եմ ընդամենը, երկու հատ ծառ, մի հատ IG եմ կարողացել փոխանցեմ հաջորդ սերունդին, բայց ավելի լավ թողել եմ երկիրը, քան որ ես եկա, իմ ցանկությունս դա է։ Լիբանում մագիստրատուրայի ուսումնասիրություն շարունակում, տեղափոխվեցի Հայաստան, այսինքն ցենց ասեմ, մաստերսը ավելի բան էր, պատճառաբանությունն էր, թե ինչ ոնց Հայաստան տեղափոխվել, հա, գնում եմ ուսման, բայց երկրորդ ժամը ես դեռ ապրեի։ Իմիջայլոց մտածում եմ ինչ կարամ անեմ, քանի Լիբանանի ամենամեծ էքսպորտներից մեկը ռեստորանի ոլորտն է, դա մի քիչ ավելի հասանելի էր ինձ, որոշեցի ռեստորանի գործի մեջ մտնել, 14% պարտքով փող եմ վերցրել, շատով, քիչով, մինչև $200 մարդկանց պարտքա տվել, որ կարողանամ ռեստորան բացեմ, ու դա առաջի բանն էր, առաջի մասնաճյուղը Աբովյան փողոցի վրա բացեցինք, մի քանի դար աշխատացրեցինք, ժողովրեցինք այրոպորտ, այսօր դրությամբ Բրուսովի դիմաց, ու վերջում որոշեցինք այդ ոլորտը արդեն մեզ համար լավ եկամուտ է բերել, բայց վաճառենք, դուրս գանք այդ գործից, քանի մի տարի հասնում եմ, արդ ռեստորան մենեջանելը, ես հերանարգար չէի դեսնի, ինձ որ 50 տարեկանից ռեստորան եմ մենեջանել, դեպ հոգնեոցիչ գործ է ինքը, շատ դինամիկա, շատ մարդ կարելի է ծանոթանալ եւ այլն, բայց այդ հերանարգար չէի դեսնում, ու Սկովանը միացավ ավելի մեծ ցանցի, վաճառեցինք, ով այդ խումբը, որ վերցրեց ռեստորանը, ուրիշ ռեստորաններ էլ վերցրեցին, բոլորը միացրեցին իրար ու ինձ առաջարկեցին եւ գործընկերոջս, որ մենեջանենք, հիմա 3 ռեստորան ենք մենեջում, ստացած 15 ռեստորան մենեջ պիտի անենք, բայց նենց բրենդեր էին,
եւ նենց արիթեր որ դժվար էր բաց թողելը մոտ ամեն շատ ստացող բանն ավ մարդկանց սիրում եմ հյուրասիրեմ եւ ռեստորանի ոլորտը եւ դրսից մարդուր գալիս է ուզում եմ հյուրասիրեմ հայաստան ճիշտամ ոնց է ինչա եւ տղամարդկանց դեպքում ասում են ամենե արագ ձևը մարդու սրտի մեջ ստամոքսից է չէ՞ ճանապարհը ու փորձում մարդկանց ավելի շատ հոգեհարազատ դարձնել հայաստանը ստամոքսի ճանապարհով Իրականությամբ համարձակությունն է մարդուն տեղ հասցնում։ Բոլոր մարդիկ, որ տեղ են հասել աշխարհում, իրանք չեն տեղ հասել, որովհետև ապահով ամեն ինչ առանց ռիսկի անում, հակառակը ռիսկ առնելով է, որ մարդ տեղ հասնում։ Սխալ չի անում այդ մարդը, որ ոչ ոք չի անում։ Ու սխալը շատ եմ արել, ու սխալները շատ եմ սովորել, ու գնացել եմ առաջ։ Մի քիչ էլ համառությունը պետք է անեմ։ Չլինի, կլինի։ Հայաստան չեն բան հավանի, կհավանեն, կսովորացնեմ, կփոխանցեմ ինֆորմացիան։ Մարդիկ նաև բաներ ունեին, այսպես մտաբախություններ, օ, Հայաստանում չեն թողի աշխատես, այս կանեմ են կանեմ, դերի անհիմն էր։ Բարդություններ ունի մտածելակերպի հետ, բարդություններ ունի բանի, օրենքների կիրառման հետ։ Գանկամելնա բոլորը դա նա որ ընդանիքը ամերաշնելի ու այդ դա իմ համար ամենը լավ արիթ է եղա որ գործը ավելի զարգանա տան մեջ համերաշխությունը արիթ է դալիս որ գործը առաջ գնա որտեղ մարդ կարա հստակ ձևով տեսնի ամեն ինչ ստրեսով չի ջղայնությամբ չի փոքր երեխես ճիշտ է ես ամենառավոտ ձեզերով արտնացնում եմ որտեղ սիրում եմ շուտ արտադրամ բայց այսին հաջելի մասն է իհարկե Հայաստանում ցավոք սրտի հիմա մարդիկ համբերություն չունեն շատ շուտ են բռնում շուտ են ժղանանում ու դա բաներից մեկն է որ ցանկանամ տեսնեմ որ ժամանակը փոխի ինչքան մարդիկ գնան գան համեմատեն ֆինանսապես ավելի լավ վիճակի մեջ լինեն դա չնայած ֆինանսի հետ կապ չունի իրականում ես երկրներ տեսել որ շատ աղքատ են բայց շատ քաղաքավար են շատ բարեհամբույր են դա շատ իրար հետ նորմալ մագարտակի մեջ առանց կոնֆլիկտի մեր մոտ մի քիչ ուրիշ է ինչ ասեմ բայց փոխվում է միտականում 10 տարի մեջ շատ բան եմ տեսել որ փոխվել է կարելի է Չինաստան գնալ եւ Հարաստան գնալ կարելի է Հնդկաստան գնալ Հարաստան Մոսկվա գնալ բայց ընդանից հերո պիտի մնամ այդ կոմպրոմիսը ու իրականում լավ է ստացվում մոտ այսինքն չեմ դժգոհում իմ եկամուտից իմ առօրյա կյանքից ուրախ եմ աշխատանքի մեջ եւ ընտանիքի մեջ ու դա համեմատել ուրիշ լավ կարող եմ ուրիշ դեր գնալ մի քիչ փող աշխատեմ այդքան էլ հետաքրքիր չի ինձ համար Thank you.